Տիկին Անդրեասյան, նախ եկեղեցու շուրջ տեղի ունեցող զարգացումներին ծանոթ եք այսօրվա Նիկոլ Փաշինյանի գրառմանը հանձնախումբ ստեղծելու վերաբերյալ, ինչ եք կարծում, սա ինչ կտա ի վերջո այս հանձնախումբը կամ ինչպես են ընտրվելու այդ չափորոշիչների անձինք, ինչ մեխանիզմով։ Ես կարծում եմ, որ վարչապետի գրառումը ձեր բոլոր հարցերի պատասխանները պարունակում է, ավելացնելու ոչինչ Չէ, որ պարունակեր չէինք հարցնի, ձեր կարծիքը։ Դուք կարծիք եք հարցնում, թե տեղեկատվություն, որովհետև դուք կարծես հարցրեցիք ինչպես են ընտրվելու, ինչ չափանիշներով, ես էլ ասում եմ, այն գրառումը, որը արված է, պարունակում է տեղեկատվություն, թե չափանիշների, իշխանությունը այդ մեխանիզմները ունի մասին, ավելացնելու ոչինչ։ Տիկին Անդրեասյան, օրինակ Նիկոլ Փաշինյանն ասում է, Աստծո օգնությամբ ենք նաև ընտրություն անելու։ Ձեզ համար հասկանալի է, դա ինչ ձևով է լինելու այդ ընտրությունը։ Աստծո օգնությունը։ Այո։ Դուք եկեղեցու հետևորդ եք։ Այո, բայց ձեզ պիտի բացատրել Աստծո օգնությունը ինչ է նշանակում։ Հա, ես մի քիչ չեմ հասկանում։ Կարծում եմ, եթե դուք եկեղեցու հետևորդ եք, այդ հարցը պիտի չտաք։ Խնդրեմ, այլ հարցեր։ Այսինքն բոլոր հետևորդները կարող են։ Ես կարծում եմ, հավատացյալ մարդու համար Աստծո օգնություն բառերը շատ հասկանալի են։ Եթե դուք ձեզ չեք համարում հետևորդ, խնդրեմ, իհարկե կան մարդիկ, ովքեր հետևորդ չեն, այդ դեպքում գուցե բացատրության կարիք կա։ Խնդրեմ։ Բայց նաև շատերը ասում են, որ եկեղեցի իշխանություն այս լարված հարաբերությունները քաղաքացիական պատերազմի վտանգ կարող են իր մեջ պարունակել, որովհետև ըստ էության հավատացյալներին կոչ է անում գնալ եւ հանրության որոշակի ներկայացուցիչներ, ընդդիմադիր գործիչներ այդ թվում։ Հետևեք մամուլին, կտեսնեք։ Ես կարծում եմ, ովքեր որ նման կոչեր են անում, մեր հանրությանը շատ վատ են ճանաչում։ Ես սոցիոլոգ եմ եւ դա նաև իմ մասնագիտությունն է եւ ես վստահ եմ, որ մեր հասարակությունը ունի համերաշխության շատ ամուր առանցք եւ ես վստահ եմ, որ մեր հասարակությունը անցնելով ամենատարբեր փորձություններին ունի բավարար խելք եւ իմաստություն տարբեր մարտահրավերներից եւ դժվարություններից դուրս գալու եւ նման թերահավատություն եւ անվստահություն չունեմ իմ ժողովրդի նկատմամբ։ Սա ասում եմ նաև մասնագիտորեն։ Հիմա երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ կաթողիկոսը զավակ ունի, հիմա եթե Նիկոլ Փաշինյանը ասում է, որ կաթողիկոսը զավակ ունի եւ եթե հերքի ինքը կապացուցի թիմակիցների հետ, թիմակից, որ ապացույցներ ձեզ ներկայացրել օրինակ, ապացույցներ, հետաքրքրվել եք ինչ։ Ասենք օրինակ ձեր տված հարցին դուք ինչ պատասխան եք ակնկալում։ Չգիտեմ, ես թիմակիցը չեմ Փաշինյանի։ Պատասխանեք ձեր հարցին։ Ես Փաշինյանի թիմակիցը չեմ, երբ որ դուք ինձ տալիս եք, խնդրեմ, այլ հարց։ Տիկին նախարար, այսինքն Նիկոլ Փաշինյանի գրառումները ձեր մոտ ծիծաղ առաջացրեցին, որտեղ մենք մեջբերում արեցինք։ Ինչ ապացույց, կներեք էլի, դուք ձեր հարցը լսում եք։ Ասում ենք, որ ասում է, ես ապացույցներ կներկայացնեմ։ Լրագրություն սովորել։ Հաստատ ոչ ձեր մոտ։ Իմ մոտ չէի կարող, ես լրագրության ֆակուլտետում չեմ դասավանդել, խնդրեմ։ Տիկին նախարար, Ռուսաստանի Դաշնային խորհրդի նախագահ Մատվիենկոն Հայաստան այցի ընթացքում հայտարարեց, որ Հայաստանը չի վավերացրել ռուսաց լեզվի միջազգային կազմակերպության պայմանագիրը։ Նա պնդել է, որ Հայաստանի վարչապետի մոտ բարձրացրել է այդ հարցը և Նիկոլ Փաշինյանը խոստացել է ինֆորմ ստանալ այդ հարցի։ Սա ինչ պայմանագիր է, Հայաստանը իսկապես ցանկանում է միանալ այդ պայմանագրին և դա ինչ է իրենից ենթադրում, կմանրամասնեք, որ խնդրեմ։ Գիտեք, տարբեր ուրեմն նախագծեր կան, որ շրջանառվում են այդ հարթակներում, դա հերթական նախագծերից մեկն է, շրջանառվել է, այդ թվում տարբեր գերատեսչություններ, արդարադատության նախարարություն, արտաքին գործերի նախարարություն, մյուս գործընկերները, ովքեր որ այդտեղ դիրքորոշում և կարծիք կարող են ունենալ։ Մենք որոշակի ուրեմն դիտարկումներ ենք ունեցել նախագծի վերաբերյալ, դա կարծում եմ շատ աշխատանքային պրոցես է, նախագծերը հենց այդ պատճառով էլ շրջանառվում են, որպեսզի քննարկվեն և լավացվեն։ Կարծում եմ, որ աշխատանքային գործընթացի մաս է կազմում, հետագա քննարկումները արդեն ցույց կտան պետության դիրքորոշումը, այս փուլում, այս ձևով նախագծում վերաբերյալ որոշ դիտարկումներ կային։ Կներեք, ինչ է ենթադրում այդ նախագիծը, կմանրամասնեք, եթե կարելի է։ Նախագիծը իրականում, գիտեք, որ հաղորդակցության և նաև մեր տարածաշրջանում հաղորդակցության կարևորագույն լեզու է ռուսերենը և բնականաբար այդ ուրեմն լեզվի իմացությունը խթանում է նաև օրինակ տնտեսական կապերը, հանրային զարգացման հնարավորությունները և հերթական նախաձեռնությունն է, որը ուղղված է այս կապերի ամրապնդմանը և նաև ռուսերենի իմացության բարելավմանը, բայց էլի եմ ասում, որ այդտեղ բավականին հարթ հարցեր ու դիտարկումներ կան մեր կողմից ու աշխատանքային գործընթացում այս պահին, քանի որ զուտ աշխատանքային գործընթաց է, հարկ չեմ համարում դրանք բարձրաձայնել, կարծում եմ, որ քննարկումների ժամանակ կբացատրեմ։ Հիմա իշխանությունը եկեղեցու նկատմամբ արշաւ իրականացնում է, թե ոչ։ Կներես մի հարց տամ, Կողմնորոշվեք, ինչ եք ուզում հարցնել։ Թեման շարունակենք, հետո Հա, հա, Նարեկ ջան, ոչ մի խնդիր, իհարկե։ Արդյոք սրանով ռուսաց լեզվին Հայաստանում ինչ որ նոր կարգավիճակ է տրվում, թե ոչ։ Ոչ, չի կարող նման բան լինել։ Գիտեք, որ մեր երկրում կա պետական լեզու, մեկ պետական լեզու, դա հայերենն է, եւ այդ իրավիճակը որևէ պարագայում չի կարող փոխվել, ավելին մենք առաջիկայում լեզվական քաղաքականության հայեցակարգն ենք բերելու, որը նաև ամրապնդելու է հայերենի որպես պետական լեզվի կարգավիճակը, որովհետև մի բան է ասել, որ պետական լեզու է, մի բան է նայել, թե ինչպիսի իրավիճակ ունենք տարբեր ոլորտներում, տարբեր իրադրություններում, եւ լեզվական քաղաքականության հայեցակարգը կարծում եմ շատ կարեւոր է, որպեսզի ունենանք, որպեսզի մենք էլ կարողանանք հետևել հայերենի զարգացմանը եւ ամրապնդմանը։ Հիմա մենք մի շարք ծրագրեր ենք անում, որ ուղղված են նաև հայերենի թվային կենսունակությանը, որովհետև տեխնոլոգիական զարգացման այս իրավիճակում հայերենի խնդիրները եւ հայերենի որպես լեզվի զարգացման խնդիրները տեղափոխվում են նաև թվային տիրույթ, որպեսզի մենք ունենանք հայերենով այդ շտեմարանները, ունենանք թվային տիրույթում այն ներկայացվածությունը, որը լեզվի կենսունակություն կապահովի, ու բյուջեի կատարման զեկույցն ենք ներկայացնում, բյուջետային նոր ծրագրեր ունենք, որեր ունենք, որ հենց լեզուն հենց կենսունակության բարձրացման։ Տիկին նախարար, այնուամենայնիվ նույն այդ շրջանակները, որոնց հետ նաև մենք այս օրերին զրուցել ենք այս թեմայով, ասում են, որ այս արշավը, որը իրականացվում է եկեղեցու դեմ, ուղիղ կապ ունի Ադրբեջանից հնչող հայտարարությունների հետ։ Ես բազմիցս ասել եմ, եթե կարիք կա, մի անգամ էլ եմ կրկնում, անհեթեթություններ չեմ մեկնաբանում։ Մենք ինքնիշխան պետություն ենք, մեր օրակարգերը ձևավորում ենք մենք։ Խնդրում եմ ունեցեք տարրական հարգանք մեր պետության նկատմամբ։ Չի Ես մեջ բերեցի մարդկանց, Չի կարելի։ Այն մարդիկ, ովքեր նման դիտարկումներ են անում, իմ կարծիքով չեն հարգում առաջին հերթին մեր պետությունը։ Ինչքան կարելի է։ Մենք ինչ եք կարծում, չունենք հասունություն, ինքնուրույնություն, իմաստնություն ու խելք, որպեսզի ինքներս հասկանանք Երբ հասանք այդ գագաթնակետին, որ արդեն պետք է եկեղեցուն էլ Ես մեր բոլորի մասին եմ խոսում, մեր բոլորի մասին եմ Որտեւ 7 տարիից ավել է իշխանության եք եւ ըստ էության նոր է առաջացել հարց։ Ձևակերպեք ձեր հարցը, ինչ եք ինձ Հիմա ինչու է առաջացել նման անհրաժեշտություն ստուգել, օրինակ, կաթողիկոսը զավակ ունի, թե չունի։ Ես կարծում եմ դրանք այն հարցերն են, որոնք առիթի դեպքում առաջարկում եմ ուղղել հենց վարչապետին եւ սպառիչ պատասխաններ վստահ եմ դուք կստանաք։ Մնացած բոլոր հարցադրումներին Ոլորտի հետ կապված մի հարց ունեմ։ Տիկին Անդրեասյան, նախորդ տարի մենք հիշում ենք, թե գրքերի հետ կապված ինչ խնդիրներ եղավ սեպտեմբեր, հոկտեմբերն ասնում են, բայց որոշ դասարանների դասագրքեր չկային։ Կարող է այս սեպտեմբերին էլ նույն իրավիճակը լինի, արդեն իսկ հայրեն։ Ոչ։ Այսինքն Բոլոր գրքերը ընտրված են, տպագրության գործընթացը ընթացքում է եւ մեր դպրոցները կունենան անհրաժեշտ դասագրքերը սեպտեմբերին դասապրոցեսը սկսելու համար եւ ունենք շատ լավ դասագրքեր։ Այս տարի պետք է ասեմ, որ որակական նաև մեծ փոփոխություն ենք նկատում։ Այս գործընթացը ցույց է տալիս, որ մրցակցային պրոցեսները ճիշտ պրոցեսներ են, որովհետև երբ որ կա մրցակցություն, մի քանի տարբեր առաջարկներ կան, մենք էլ ունենում ենք հնարավորություն ընտրելու լավագույնը մեր երեխաների համար։ Նույնիսկ կան դեպքեր, երբ որ մի քանի դասագիրք է հնարավոր լինում առաջարկել եւ ուսուցիչները կարող են ընտրել իրենց հարմարը եւ այսօր արդեն ամփոփված մրցույթներ ունենք եւ տպագրության գործընթացներ։ Տիկին նախարար, եւ վերջին հարց իմ կողմից, տեսեք, երբ որ լուսանկար հրապարակեց Արայիկ Հարությունյանը եկեղեցում տիրող իրավիճակի վերաբերյալ, պարզ դարձավ, որ դա գտնվում է ձեր ղեկավարած կառույցի ենթակայության ներքո։ Տեղյակ եք դրանից։ Որ լուսանկարի Ես հեսա մի հատ նայեմ, եկեղեցի։ Հեսա նայեմ, ասեմ։ Մենք ունենք շուրջ 24,000 հուշարձաններ, 1300-ից ավել եկեղեցական կամ վանական համալիրներ։ Մենք ունենք շուրջ 800 եկեղեցական համալիր հուշարձաններ, որոնք ունեն վերականգնման եւ ամրակայման կարիք, այսինքն այդտեղ անհրաժեշտ միջամտության կարիք կա։ Ես զեկույցի ժամանակ ներկայացնում էի նաև պետության կատարած աշխատանքը։ աշխատանքը, ահռելի ծավալներ են։ Մենք 2018 թվականին այս ուղղությամբ ունեցել ենք 110 միլիոն դրամի չափ հատկացում, այս տարվա համար արդեն միլիարդ 800 միլիոն դրամի հատկացումներ են եւ շատ մեծ ծավալի աշխատանքներ են արվում, այդ թվում եկեղեցական համալիրներում, վանական համալիրներում եւ եթե ձեզ կհետաքրքրի, մենք ցանկերը հրապարակել ենք, խնդրեմ կարող եք Օրինակ բազմաթիվ մատուռների մոտ մենք տեսել ենք, որ վերածվել են իրականում առևտրի կենտրոնների, դա ում վերահսկողության ներքո է։ Օրինակ վերջերս Եթե խոսում եք հուշարձանների շրջակայքում գործունեության մասին, սա հիմնականում համայնքային հսկողության ներքո է գտնվում, այդտեղ պետք է Սուրբ Հովհաննես եկեղեցու շրջակայքում, օրինակ, պետք նայել։ Մենք ունենք տարբեր իրավիճակներ, գիտեք, տևական ժամանակ նաև Խոր Վիրապի շրջակայքի տաղավարների խոսակցություններ պարբերաբար հանրային դառնում նաև, եւ իրականում այստեղ տարբեր մարմինների աշխատանք կա, համայնքի, գիտեք, որ տուրիզմի կոմիտեն է այս ուղղությամբ աշխատանք տանում, մենք ենք փորձում ենթակառուցվածքներ զարգացնել, իրականում սա նաև տեղի բնակիչների կողմից ընտրություն ու որոշում է եւ եթե դուք դա նկատում եք, պիտի փոփոխություններն էլ նկատեք, որովհետեւ մարդիկ հասկանում են, որ այլևս երբ որ այցելուներ են, այցելուները նայում են նաև, թե իրենք ինչ կրկնակից են օգտվում եւ ոչ ամեն տեղից է, որ մոտենում են օգտվելու, այսինքն ձևավորումը, առնվազն տարրական քաղաքակիրթ պայմանների առկայությունը նույնպես դառնում է ընտրության հիմք։ Եվ այս ամենը ստիպում է, որպեսզի այս բոլոր շրջակա, նույնիսկ բնակիչների կողմից առաջարկվող ծառայությունները վերափոխվեն։ Սա իհարկե տևական ժամանակ է, մի օրում չի փոխվի, եւ մեր բնակիչներն ու համայնքներն էլ պետք է կարողանան տուրիստական հոսքերը պատշաճ ծառայությունների մատուցմամբ ներգրավեն, եւ կարծում եմ, որ այդ փոփոխությունները տեղի են ունենում։ Եվ վերջում տիկին նախարար Snoop Dogg-ին հետ տված գումարից նորություն կա, թե ոչ։ Շնորհակալություն։